Սեպտեմբերի 1-ից տաքսի ծառայությունների ոլորտում գործում են նոր կարգավորումներ։ Պետք է տրամադրել էլեկտրոնային ՀԴՄ-կտրոններ, տաքսի ծառայության ոլորտում գործնություն իրականացնողների համար ֆիզանցած տրամադրում են էլեկտրոնային ՀԴՄ-կտրոններ։ Պայմանականորեն, եթե բաժանենք ոլորտը կարգավորող դաշտը, բաժանենք 3 մասի, հարթակներն են, անհատ տաքսի վարորդներն են եւ պայմանականորեն ասած տաքսի սերվիսներն են։ Հարթակների միջոցով գործնություն իրականացնող քաղաքացիները, եթե ՀՀ քաղաքացի են, նաև ԼՂՀ քաղաքացիները հաշվառում են հարկային մարմնում հարթակի միջոցով պարզեցված ընթացակարգով առանց որևէ դիմում ներկայացնելու։ Նշեմ, որ այս պահի դրությամբ արդեն 20,000 քաղաքացի գրանցվել է հարկային մարմնում առանց որևէ դիմում ներկայացնելու։ Նույն հարթակների միջոցով, եթե գործնություն է իրականացնում օտարերկրյա քաղաքացին պետք է ներկայացնի առցանց դիմում կամ այցելի հարկային մարմին։ Ներկա պահի դրությամբ հարթակները արդեն միացած են ՊԵԿ համակարգին։ Այս պահին ունենք վիճակագրական տվյալներ, 10,000 վարորդի կողմից իրականացվել է տաքսի ծառայության մատուցում, ընդհանուր արժեքը 192 միլիոն 150 հազար կտրոն է տպագրվել արդեն ներկա պահի դրությամբ։ Անհատ վարորդների համար ՊԵԿ-ի կողմից մշակվել է հավելված, հավելվածը մշակված է ինչպես Android, այնպես էլ iOS համակարգերի համար։ Հավելվածից օգտվելու համար ՀՀ քաղաքացիները եւ ԼՂՀ քաղաքացիները պետք է ունենան MID նույնականացում։ Անձը MID նույնականացում ունենալով մուտք գործելով համակարգ նույնպես առցանց եղանակով առանց որևէ դիմում ներկայացնելու կարող է հաշվառվել հարկային մարմնով։ Ներկա պահին հավելվածները պատրաստ են, iOS-ի համար արդեն հաստատված է եւ առկա է App Store-ում, կարող են ներբեռնել հավելվածը, իսկ Android-ի համար ուղարկել են, ընթացքում արդեն հաստատումը կունենանք եւ կարող են Android օգտագործողները նույնպես ներբեռնել օգտագործել հավելվածը։ Հավելվածը կոչվում է MyTax, ներբեռնելուց պետք է լրացնել MyTax Armenia։ Ներբեռնելուց հետո արդեն հեռախոսի մեջ բացվում է հավելվածը։ Մյուս կարգավորումը, որ գործնությունին իրականացնում, վերաբերվում է տաքսի սերվիսներին, տաքսի ծառայություն մատուցող տաքսի սերվիսներին։ Նրանք նույնպես պետք է ծառայություն մատուցելու դեպքում գեներացնեն էլեկտրոնային ՀԴՄ կտրոններ։ Այս կազմակերպությունները եւ անհատ ներկատերերը պետք է ունենան իրենց էլեկտրոնային համակարգը, որը հնարավորություն կտա գեներացնել էլեկտրոնային ՀԴՄ կտրոն և ուղարկել ՊԵԿ։